հանկարծ հասկացա, որ ոչ միայն Մոսկվան ացումներ ինչի ավարտը, բայց նաև Բրյուսելը հասկանում է, և ուրեմն սրա վրա հույս դնողներ կան, իրենց համար հեռանկարը ավելի պայծառ է, մարդիկ կան, որ հույսը դրել են ներիշխանական հակադրությունների, այսինքն այն, որ լուրջ հակադրությունը գտնում են հենց կոալիցիայի ներսում, Պարգավաճ Հայաստան անհրաժեշտական, իսկ ես և մենք մեր հույսը դնում ենք նրա վրա, որ ժողովուրդը վերջապես կհոգնի թե Արտասահմանյան ճնշումներից, թե ներքին ներիշխանական ինքնիներից և իր ճակատագիրը կվերցնելու։